Ընդդիմությունը փողոցային պայքար է սկսում Արցախը հայկական պահելու համար, կմիանաք այդ ակցիաներին։ Անշուշտ։ Անշուշտ, քանի որ գիտենք Արցախը պատմական մեր հողն է եւ մերն էլ պետք է լինի։ Նպատակը հարմար չեմ գտնում, դա ոչ մի օգուտ չի բերի։ Ինձ նայում։ Պետությունը ինչ որ պետք է անում։ Արցախը երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս է կազմելու։ Սկսեք, իսկ հետո ասեք, թե ինչի համար։ Ինչ հրաժարվում այդ պայքարից, որ արցախցիները պայքարեն իրենց համար։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև չեմ վստահում ընդդիմությանը, չեմ կարծում, որ եկ ինչ-որ բան կարող են անել։ Իսկ ցույցը գործում է իշխանության օկտին, ու այս ամեն ինչը ինչ-որ պոպուլիզմի է մեզ նմանեցնում, դրա համար չէ։ Չեմ վստահում բաց։ Արցախը հայկական պահելու որևէ այլ տարբերակ կա այս պահին։ Փոփոխություն, ընդդիմության փոփոխություն, չգիտեմ, մեզ նոր մարդիկ, նոր դեմքեր են պետք։ Այս մարդիկ ոչինչ չեն անում ուղղակի։ Ոչ, ոչ։ Չեմ ուզում ընդդիմության հետ։ Ոչ։ Որովհետև ոչ մի հեռանակար չկա ու չեմ կարծում ինչ որ մի բան կարա օգնի։ Այսինքն պետք է համակերպվենք, որ Արցախը վերջ Ադրբեջանի տարածքում է լինելու։ Չենք էլ համակերպվում, բայց պայքարն էլ անիմաստ է, ինձ թվում է։ Իհարկե պետք է միանանք, որ Արցախը մնա մերը, բնականաբար։ Այո։ Ես ուղղակի էլ չեմ հավատում։ Հասկանում եք, այնքան այս տարիների ընթացքում ես մենակ կարող եմ աստծուն խտրել, բայց ես ուղղակի չեմ հավատում, թե դա հավատեմ դարձել։ Չէ, ինչու՞։ Ամեն ինչից հոգնել եմ որտեվ։ Ոչ, ընդդիմությունը այդքան արժանիքներ չունի։ Իսկ Արցախը։ Արցախը շատ։ Արցախը միջև այս հիմիկվա շարժումը ընդդիմությունը գոյություն ուներ, թող մտածեր։ Հիմա բաշխուտը Արցախի մաս մտածում են։ Ոչ, ոչ, ոչ։ Ինչու՞։ Չեմ ուզում իանալ։ Արցախը մերն է, կա ու լինելու է հայկական։ Ընդդիմությունը պայքարի նոր ալիք է սկսում, ընդդիմությունը։ Այսօր Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ պատգամավոր է ազգային ժողովի։ Պատգամավոր։ Հայաստան խմբակցության։ Որները սաղ տղեկ է, սահմանին կանգնած է, մնացածը սաղ դիշովկեք են։ Լինելով արցախցի, ես չեմ կարող չմիանալ, մանավանդ որ սաղ մերոն գտնվում են Արցախում, ամուսինս էլ սահմանում, ու հիմա ես երեխաների հետ միշտ միանում եմ այդ պայքարին։ Ու հույսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես Արցախից եմ եւ ես ուզում եմ ասեմ, որ թե Արցախ չեմ վերցրել, Արցախ մնում է Արցախ։ Ո՞նց չեմ միանա։ Հայ չեմ։ Հայ եմ, չէ։ Ես միացած եմ հոգով, սպասում եմ փոփոխությունների։ Շնորհակալություն։